Հասարակությունը հայտնվել էր իրապես մի տեսակ մրափի մեջ և որևէ ելք չէր տեսնում։ Հիմա այսօրվա իրավիճակով մենք ունենք մի վիճակ, որ անպայմանորեն այս իրադարձություններից հետո իրավիճակը փոխվել և Հայաստանը նույնը չի լինի, ինչ որ այս իրադարձություններից առաջ։ Կլինի ավելի լավը կամ ավելի վատը, դեռևս շուտ է ասել, երկու հնարավորություններ կան։ Կախումը հիմնականում կախում ունի իշխանությունների դիրքորոշումից։ Եթե իշխանությունները և ավելի հստակ Սերժ Սարգսյանը գնա ռեպրեսիաների ընդլայնմանը, պաջիչ գործողություններ և այլն, բնականաբար հասարակությունը ավելի կծայրահեղանա, հասարակությունը ավելի կինքնամեկուսանա և տնտեսական վիճակը կբարդանա, արտագաղթներ կշատանա։ Եթե հետևություններ արվեն և փորձ արվի հասկանալ, ինչու հասարակության մի մասը դիմեց զենքի և փորձ արվի ուղղելու հենց բուն պատճառները և ոչ թե հետևանքները, ապա մենք հնարավորություն ունենք ինչ-որ որոշակի շտկում, կրկնում եմ ինչ-որ, որտև արմատական մեծ փոփոխությունների չեմ սպասում։ Այս 15 օրվա դիմակայությունը ցույց տվեց, որ ցավոք սրտի մեծ թերություններ կան մեր պետական կառավարման ոլորտում։ Առաջինը, մենք ըստ էության գրեթե գործադիր իշխանություն չունեին, կազմալուծված վիճակի մեջ էր գտնվում և միայն ոստիկանական մեթոդներ էին, որ կիրառվում էին։ Այսինքն մենք չտեսանք կառավարության անդամներ, որ հանդես գային ինչ-որ դիրքորոշմամբ, ուղերձով, մենք չտեսանք կառավարության նիստ, նույնը ազգային ժողովի մասին, որը գրեթե գոյություն չուներ, բացառությամբ մի քանի պատգամավորի, որոնք մասնակցում էին, գալիս էին, մեծ մասը որևէ արձագանք չունեցավ։ Եվ սա բավականին վատ է, որտև առաջիկա մեզ սպասում է այսպես կոչված խորհրդարանական հանրապետություն, այսինքն այդտեղ պիտի կուսակցությունները խորհրդարանական դերակատարություն ունենան, եթե այսպիսի վիճակ լինի, պատկերացրեք ինչ կլինի, ոնց որ ասում են մեր հալը։ Մյուս եզրակացությունը ինձ համար այն էր, որ իրավապահ համակարգը, չնայած բազմամիլիոն ներդրումներին, լինի Հայաստանի բյուջեից, լինի զանազան դրամաշնորհներից Արտասահմանյան, որևէ էական բարեփոխման չի ենթարկվել, այսինքն նա գործում է որպես սովետական տիպիկ միլիցիա, որը տեսեք չի կարողանում պաշտպանի իր ամենամեծ զինապահեստը, բայց հաջողությամբ ջարդում է ժողովրդին։ Բնական հասկանալի է, որ զինված և կազմակերպված մարդկանց խումբը, որի թիկունքին էլ կանգնած է օրենքը և այլ, ասենք, հնարավորություններ, միշտ ավելի ուժեղ անզեն ժողովրդից, այդտեղ մի առանձնապես շնորհք պետ չի։ Բայց խնդիրը այն է, որ առաջինը դարվեր օրենքի սահմաններում, որը չարվեց։ Այսինքն մենք այս օրերի ընթացքում ունեցանք մարդու իրավունքների զանգվածային խախտումներ։ Այսինքն այդ բերման ենթարկվելու, հարյուրավոր մարդկանց բերման ենթարկելու հենց ինքնին այդ երևույթը անօրինական է, որտեւ բերման ենթարկելը լրիվ այլ գործառույթ է, դրա համար կարգավիճակ է պետք ունենա այդ մարդը և դրա համար որոշում է պետք, առանց որոշման իրավունք չկա։ Այսինքն այդ բերման ենթարկելուց հետո ծեծերը, ստորացումները, անհասկանալի հայտարարությունները և այլն, այսինքն այս ամբողջը մեր պետականության թերությունների մասին է։ Եվ այստեղ մտահոգիչն այն է, որ տեսեք, ընդամենը մի գունդ էր գրավել և պետությունը կազմալուծված էր, աստված չանի, պատերազմ լինի և պատերազմի ժամանակ, այսինքն ոչ թե մեկ, այլ մի քանի գունդ ենթարկվեն գրավման կամ ասենք ոչնչացման, այսինքն ստացվում է մի վիճակ, որ կառավարությունը, այսինքն օրենսդիր և գործադիր իշխանություններն են երկուսն էլ պատրաստ չեն։ Մյուս մտահոգիչ պահը այն է, որ երկրի նախագահ իր ուղերձների մեջ երկու անգամ այսպես ուղերձ ունեցավ, երկուսն էլ ժողովրդին չէր ուղված, երկուսն էլ ինչ-որ մարդկանց խմբի էր ուղված և հստակ բաժանում կար մենք և դուք, մենք և նրանք։ Հանրապետության նախագահը Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների նախագահն է, տեսականորեն գոնե, հետևաբար ինքը պիտի անդրադառնալ բոլոր խնդիրներին։ Օրինակ ինձ համար հասկանալի չէր, ինչու է ցավակցություն հայտնվում, որը պետք էր, ասենք ոստիկաններին, բայց օրինակ այդ աչքը կորցրած երիտասարդին ցավակցություն չի հայտնվում, այսինքն որը ընդհանրապես կապ չուներ, կամ այդ քաղաքացիները, որոնք ապօրենի, շեշտում եմ, ապօրենից էցի են ենթարկվել նրանց, որևէ խոսք չասվեց
ոստիկանության ապօրինությունների մասին նորից եմ կրկնում, որը եւս այսինքն ով է այս երկրում սահմանադրության երաշխավորը, նախագահ, հետեւաբար Իրանից է գալու այս ամբողջ հետագա այսպես գործողությունները։ Սպասենք, տեսնենք, այսինքն առաջիկա օրերին ինչ զարգացումներ կունենան։